Հանրապետության Եվրոպայի եւ Արտաքին Հարաբերությունների նախարար։ Բան նախագահ, շնորհակալ եմ Խորհրդի Կարտուղարի տեղակալին ներկայացված տեղեկությունների համար։ Ֆրանսիան հրատապնիստ է հրավիրել Ամենատարածքային խորհրդի այս հարցով, հաշվի առնելով իրավիճակի լրջությունը Լեռնային Ղարաբաղում։ After having amassed for several weeks now a significant number of troops and military material, զորքեր ռազմական տեխնիկա կուտակելուց հետո Ադրբեջանը սեպտեմբերի 19-ին որոշեց մեծամասշտաբ ռազմական գործողություն նախաձեռնել, գործողություն, որով օգտագործվում էին ցամաքային և օդային միջոցներ մեծ մասշտաբով և հետևանքներ էին առաջացնում քաղաքացիական բնակչության համար, գործողություն, որը ոչ ոք չի կարող հավատալ, որ կանխամտածված չի եղել։ Երեք ամսվա մեջ առաջին անգամ վերջապես 3 մարտահրավերական օգնության առաքում հնարավոր եղել վերականգնել։ Ֆրանսիան անմիջապես եւ կտրուկ դատապարտեց այս անընդունելի հարձակումը, որը հակասում է վեճերի խաղաղ լուծման սկզբունքին, որն ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրությամբ, եւ մենք միակ երկիրը չենք, որ այդպես ենք ասում։ Միշտ երկրներ սեղանի շուրջ նստածների թվում նույնպես կտրականապես ժխտում են այս բռնությունը եւ կամայական վարկը, կոչ անելով Ադրբեջանին զսպացություն ցուցաբերել վարկել միջազգային իրավունքը։ Այս գործողության հետևանքը հատկապես ծանր եղավ, հարյուրավոր մարդիկ վիրավորներ կան, տասնյակ մարդիկ են զոհվել, այդ թվում քաղաքացիական անձինք, նրանցում մի քանի երեխաներ։ Հրադադարը հայտարարվեց 3, այն կենսական կարևորություն ուներ և շատ կարևոր է դա հիմա պահպանել։ Պարոն նախագահ, սա Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չէ, որ հարցի տակ է դրվում, ոչ ոք դա հարցի տակ չի դնում, դրա նկատմամբ սպառնալիք չկա, վտանգված է հայ ժողովրդի, Լեռնային Ղարաբաղում ապրող հայ ժողովրդի իրենց իրավունքներով և պատմությամբ ու մշակույթի հարգմամբ ապրելու հնարավորությունը։ Այդ երաշխիքը կարող է գոյություն ունենալ միայն այն ժամանակ, երբ ավելի այդ հնարավորությունը չկա, եթե ուժեղ կողմը թույլի նկատմամբ դիտավորյալ ուժ է գործադրում։ Լեռնային Ղարաբաղը արդեն որոշ ժամանակ է, ինչ շրջապատման մեջ է, որը թույլ չի տալիս բնակչությանը ստանալ սնունդ, դեղորայք և էլեկտրաէներգիա։ Ֆրանսիան դիտություն է ընդունում նախագահ Ալիևի 3-րդ հայտարարությունը, որով նա հաստատում է, որ ցանկանում է խաղաղության մեջ ապրել Լեռնային Ղարաբաղի հայերի հետ և պահպանել նրանց իրավունքները։ These words represent a commitment by John. Ադրբեջանի կողմից հանձնառությունն են։ Նրանք այսօր պատասխանատվություն են գրում բնակչության ճակատագրի համար։ Եթե Ադրբեջանը իսկապես ցանկանում է խաղաղ և բանակցված լուծման հասնել, ապա այն պարտավոր է հիմա և հենց այստեղ շոշափելի երաշխիքներ տալ։ Այն պարտավոր է հանձնառել, բարեխղճորեն քննարկումներ ծավալել, որպեսզի չգործադրի ուժ կամ ուժի սպառնալիք և մտնի խաղաղ երկխոսության մեջ բնակչության իրավունքների և երաշխիքների շուրջ միջազգային հանրության աջակցությամբ։ Այն պարտավոր է ապահովել համաներում այն զինվորականների ուժերի նկատմամբ, ովքեր ընդունել են հրադադարը։ Այն պարտավոր է անպայմանորեն և առանց ձգձգման ապահովի Լաչինի միջանցքով երթևեկությունը։ Արտադրության միջազգային դատարանի 22-ի փետրվարի 22-ի որոշմանը համապատասխան, որը հետո հաստատվել է դատարանի կողմից, Ադրբեջանը պարտավոր է ընդունել միջազգային մարդասիրական ներկայությունը Լեռնային Ղարաբաղ, որը կենսական է, քանի որ մոտենում է ձմեռը։ Առանց այս երաշխիքների չի կարող լինել լուծում։ Պարոն նախագահ, դրոխտաբար առաջին անգամ չէ, որ Ֆրանսիան այս խորհրդին տեղեկացնում է, թե որքան ծանր է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Առաջին անգամը չէ, որ մենք կոչ ենք արել խորհրդին ուժերը համախմբել, որպեսզի խուսափենք մարդկային դրամայից և Հարավային Կովկաս տարածաշրջանի հետագա ծանր ապակայունացումից։ Վերջին մի քանի օրերի դեպքերը սա հաստատում են, մենք չենք կարող պասիվ մնալ ներկայիս Լեռնային Ղարաբաղի իրադարձությունների նկատմամբ, քանի որ եթե մենք դա անենք, մենք հանցակից կլինենք բնակչության զանգվածային արտագաղթին, բնակչություն, որն արդեն շատ-շատ է տառապել, ինչպես գիտեք, տեղեկությունները հաստատում են, որ շատ մարդիկ հեռացել են Լեռնային Ղարաբաղի բնակչության մոտ 10%-ը տեղահանվել է Ադրբեջանի հարձակողական գործողության հետևանքով։ Այս խորհուրդը պարտավոր է ակտիվորեն շարունակել հանգուցալուծել ճգնաժամը, պաշտպանել ՄԱԿ-ի կանոնադրության և միջազգային իրավունքի սկզբունքները, ակտիվորեն աջակցելով բանակցված լուծման պարամետրերի ձևակերպմանը Բաքվի և Լեռնային Ղարաբաղի միջև։
Միջազգային իրավունքը պարտադիր կերպով պետք է հարգել մշտապես ամենուր, և պետք է զգոն մնալ, եթե որևէ փորձեր արվեն Հայաստանը ներքաշել այս փոխմիջական իրադարձությունների մեջ, և դա օգտագործել որպես պատրվակ հարցականի տակ դնելու համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը. Վարչապետ Պաշինյանը վերջին մի քանի ամիսներին ցուցաբերել է իր պատասխանատու մոտեցումը, նրա ցանկությունը թոթապելու լարվածությունը և Ադրբեջանի հետ գտնելու խաղաղ լուծում, որի հիմքում դրված կլինի հարգանքը և ճանաչումը երկու երկրների տարածքային ամբողջականության նկատմամբ, հստակորեն սահմանված, ապառազմականացված սահմաններով։ Ֆրանսիան ուժերը կենտրոնացրել է, և մենք շարունակենք այս խորհրդում դա անել և այլ մարմիններում դա անել, որպեսզի ապահովենք տևական և մնայուն խաղաղություն Հարավային Կովկասում, իշա տարածաշրջանի բոլոր բնակիչների և բնակչության խմբերի։ Մենք պատրաստ ենք աշխատել բոլոր նրանց հետ, ովքեր այս նպատակին են հետամուտ։ Շնորհակալություն։